Դրական մտածելն ու խնդիրներից անջատվելը մեկ օրվա բան չէ, դա սովորույթ է, որը ձևավորվում է քայլ առ քայլ։ Ահա մի քանի արդյունավետ քայլ, որ կարող ես սկսել հենց այսօր։ Առաջին, առավոտը սկսի շնորհակալությամբ։ Ամեն առավոտ ասա կամ գրիր երեք բան, ինչի համար շնորհակալ ես։ Օրինակ, շնորհակալ եմ, որ ունեմ ընտանիք, շնորհակալ եմ, որ առողջ եմ, շնորհակալ եմ այս նոր օրվա համար։ Սա օգնում է ուղեղին ֆոկուսավորվել ոչ թե բացակայությունների, այլ ունեցածի վրա։ Երկրորդ, մի փորձիր ճնշել զգացմունքներդ։ Եթե տխուր ես կամ հոգնած, մի ստիպիր քեզ ժպտալ, այլ ընդունիր դա։ Ասա ինքդ քեզ. «Այո, հիմա դժվար է, բայց ես կանցնեմ սա»։ Ընդունումը առաջին քայլն է դեպի խաղաղություն։ Երրորդ, փոխիր ներքին խոսքդ։ Փոխարենը «ես չեմ կարող», ասա՝ «ես կփորձեմ»։ Փոխարենը «ամեն ինչ վատ է», ասա՝ «սա ժամանակավոր է, ամեն ինչ անցողիկ է»։ Չորրորդ, քայլիր, շարժվիր, շնչիր։ Ֆիզիկական շարժումը մաքրում է ոչ միայն մարմինը, այլ նաև միտքը։ Անգամ 10 րոպե զբոսանքը կարող է օգնել փոխել տրամադրությունդ։ Հինգերորդ, շփվիր դրական մարդկանց հետ։ Դու դառնում ես այն միջավայրի արդյունքը, որտեղ դու կաս։ Շփվիր նրանց հետ, ովքեր ոգեշնչում են, ոչ թե քաշում քեզ դեպի ներքև։ Վեցերորդ, փոխիր ուշադրության կենտրոնդ։ Խնդիրները միշտ կլինեն, բայց ընտրությունը քոնն է։ Եթե մտածես դրանց շուրջ, թե լուծումների, փորձիր ամեն իրավիճակում քեզ հարց տալ. «Սրանով ի՞նչ կարող եմ ես սովորել»։